Հարգելի գործընկերներ, ինչպես տեղակեք, երեկ Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանազատման հանձնաժողովները ի կատարում են ապրիլի 19-ին ընդունված համատեղ նիստի ընդունած արձանագրության համաձայնեցրել են Հայաստանի Հանրապետության Բաղանիս, Ադրբեջանի Հանրապետության Բաղանիս այրում, Հայաստանի Հանրապետության ոսկեպար, Ադրբեջանի Հանրապետության աշաղը ոսկիպարա, Հայաստանի Հանրապետության Կիրանց, Ադրբեջանի Հանրապետության Խեյրիմլի, Հայաստանի Հանրապետության Բերքաբեր, Ադրբեջանի Հանրապետության Կզլ Հաջիլի գյուղերում սահմանային նախանշված հատվածները և ստորագրել են այդ սահմանային հատվածների նկարագրություն, արձանագրությունները։ Ես ուսում եմ ասել, որ սա տեղի ունեցածը համարում եմ մեծ հաջողություն։ Ինչու եմ համարում մեծ հաջողություն։ Երկու պատճառով։ Առաջինը մեր ինքնիշխանության և անկախության հետագա զարգացման և ամրապնդման համար դրվել է մի շատ կարևոր անկյունաքար։ Երկրորդը մեր հանրապետությունը անկախությունից ի վեր առաջին անգամ ունի պաշտոնապես դելիմիտացված ծահման, որը այս փաստով էականորեն մեծացնելու է անվտանգության և կայունության մակարդակը ոչ միայն նշված գյուղերի հատվածում, այլև ընդհանրապես ամբողջ Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով։ Եվ նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովին, կառավարական փոխվարչապետ Մեր Գրիգորյանի գլխավորությամբ և բոլոր անդամներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի բոլոր անդամներին, ովքեր այս ողջ գործընթացում ըստ էության ամենօրյա ռեժիմով ներգրավված են եղել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ձեզ բոլոր ներկաներիդ, որովհետև պարբերաբար ես տեղեկատվություն եմ տվել, թե ինչ է կատարվում սահմանազատման գործընթացի շուրջ։ Մեկ երկու դետալի վերաբերյալ ուզում եմ լրացուցիչ մեկնաբանություն անել։ Համոզված եմ, տեսել եք երեք կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պատասխանները Արմեն Պրեսի հարցերին և նկատել եք, որ արձանագրված է, իհարկե նաև հանձնաժողովների համատեղ հայտարարության մեջ արձանագրված, որ սահմանազատումը տեղի է ունեցել 1976 թվականի քարտեզներով, որոնք հերթապահության գործընթաց են անցել 1979 թվականին։ Դուք գիտեք, որ մեզ համար սկզբունքային էր, որ սահմանազատման գործընթացում Հայաստանի Ադրբեջան և Ադրբեջանի միջև ոչ թե նոր սահման ստեղծելու, այլ նախկինում Ալմատայի հռչակագրով վերա հաստատված սահմանները վերարտադրելու գործընթաց։ Այսինքն մենք ասում ենք, որ սահմանազատման ընթացքում մենք ոչ թե պետք է սահման ստեղծենք, այլ պետք է վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին և ունեն դե յուրե իրավական նշանակություն։ Սրա համար մենք նա խղում էինք անում Ալմատայի հռչակագրին և ապրիլի 19-ին դա ամրագրվեց, արձանագրվեց, ընդ որում որպես սահմանազատման ոչ գործընթացի բազային սկզբունք։ Հիմա նաև մենք քարտեզների հղումը ունենք և դրանք խորհրդային միության
de iure իրավական նշանակություն ունեցող վերջին քարտեզներն են։ Պարզ լեզվով ասած, մենք որթեգրել ենք սկզբունք, որ սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Ես ուզում եմ այս նրբությունը մենք բոլորս արձանագրենք։ Սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է, եւ սա նույնպես չափազանց կարեւոր սկզբունք է, ինչու՞, որովհետեւ եթե մենք գնայինք այն տրամաբանությամբ, որ այս սկզբունքից շեղվելով մենք պետք է նոր սահմանագիծ ստեղծենք, դա ինչ կնշանակեր, դա կնշանակեր, որ ստեղծում ենք էսկալացիայի եւ ռազմական բախումների ուղակի հարատև աղբյուր։ Այս մեր գործընթացով ես իհարկե չեմ ուզում մենք գերագնահատենք տեղի ունեցածը, բայց չեմ էլ ուզում թերագնահատենք։ Այս սկզբունքի ամրագրման, երբ որ մենք ասում ենք սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է, մենք ըստ էության էսկալացիոն կոնտեքստը, եթե դուրս չենք բերել, առնվազն էականորեն նվազեցրել ենք, և նաև այս առումով ես տեղի ունեցածը համարում եմ շատ կարևոր և էական հաջողություն։